Իշխանական շրջանակներից ներողություն ձեզ քննադատում են, ասում են, որ դուք փոխկապակցված եք եղել նախկին իշխանությունների հետ։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, նաև Արման Բաբաջանյանն է ասում, նրանց հետ դուք կապեր ունեք, նրանցից ֆինանսավորել եք, նաև Գայանե Աբրահամյանը իշխող խմբակցության ներկայացուցիչ ակնարկեց, որ դուք վերջին շրջանում էլ հանդիպումներ եք ունեցել նախ։ Ես հանդիպում ունեցել եմ միշտ ու հանդիպում ունենալու եմ միշտ։ Պարոն Մանուկյան, բոլորի հետ էլ հանդիպումներ։ Հանդիպումներին ում հետ։ Մենք միասին անցել ենք պատերազմ, Ռոբերտ Քոչարյանը, որ դուրս եկավ կարճ ժամանակով, մենք էլի հանդիպեցինք, խոսեցինք։ Ես հանդիպում եմ բոլորին։ Ինձ համար Նիկոլ Փաշինյանի, ես Նիկոլ Փաշինյանն էլ հանդիպեմ, եթե ինքնա ուզում հանդիպի, եւ Ռոբերտ Քոչարյան, ընդհանրապես մեջներիցդ հանեք, որ կա ինչ որ մի հատ չար դաշտ ու վախենակ այդ դաշտին մոտենալ։ Բոլոր մարդկանց մեջ կա սպիտակը եւ սևը։ Բոլոր այդ մարդիկ անել են հերոսություններ եւ բազմաթիվ սխալներ։ Եվ մի թույլ տվեք, դուք երիտասարդ տղաներ եք, մի թույլ տվեք, որ ձեզ տենց խափեն։ Պարոն Մանուկյան, դուք հանրային կարելի են հարց, Պարոն Մանուկյան, դուք հանրային խորհուրդը լքեցիք, չլքեցի, դուրս եկա։ Դուրս եկաք հանրային խորհրդի։ Հիմա այստեղ կազմակերպել եք քննարկում վերաբերող Հայաստանի օրակարգային հարցերին, անվտանգությանը, հասարակությանը։ Ինչն էր ձեզ խանգարում հանրային խորհրդում նման հարցեր բարձրացնելու եւ նաեւ իշխանությանը ներկայացնելու այդ հարցերի հետ կապված ձեր մտահոգությունը։ Ես կարծեմ այդ հարցին պատասխանել եմ, որ նախևառաջ հանրային խորհրդի գործառույթները եւ այն ինչ որ մենք անում ենք, մի քիչ իրարից տարբեր են։ Այստեղ մենք ավելի քաղաքականացված ենք այդ հարցերը ներկայացնում։ Հանրային խորհուրդը պետք է քննարկի, բայց հանրային խորհուրդը ունի նաեւ միսիա, որպեսզի իրենք այդ հարցերը քննարկեն վարչապետի հետ եւ անեն առաջարկություններ։ Օրինակ, նայեք, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ ես, որ հանրային խորհրդի նախագահ էի, մենք այսպեսի քննարկումներ անում էինք, փակ իհարկե, եւ հանդիպում էինք իր հետ ու բավականին մեծ սուր վեճեր էին լինում։ Ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի հետ չհաջողվեց այդ ձևաչափանը։ Օրինակ իմ այն հրավերը, որ գար տեսլական նպատակ, դեպի ես շատ կարևորում եմ, որ երկրի ղեկավարը պիտի ունենա տեսլական, հստակ ձևակերպի, թե ինքը ինչպիսի Հայաստան է ուզում կառուցել, որտեվ ժողովրդավարական պետությունը ժողովրդավարական է մնում, բայց ղեկավարի շատ բան է կախված։ Եթե գար, մենք շատ կոշտ խոսակցություն կունենայինք ոնսոր այստեղ, բայց չեկավ, չունեցանք։ Հիմա սա մի քիչ տարբեր գործառույթներ են, հետո ես այնտեղ չեմ իմ արդեն այստեղ։ Դուք ասում եք քաղաքականացված եք այստեղ, ավելի քաղաքական թույլ եք տալի հայտարարությունները անել, բայց մինչև ձեր պաշտոնը թողնելը, ձեր հայտարարությունները կրկին քաղաքականացված էին, թեև դուք օրենքով չեք ապրում։ Ես կոշտ գնահատականներ եմ տվել այն սխալներին, դրանք այն սխալներին, որոնք որ վտանգավոր են Հայաստանի համար։ Այդ քաղաքական գնահատականներ են։ Քաղաքական ասելով դուք ի՞նչ եք հասկանում։ Քաղաքական գնահատականը։ Ես քաղաքականը համարում եմ, քաղաքականը դա նա է, երբ որ կուսակցության միջոցով դու փորձում ես կամ ընդդիմություն ես, կամ իշխանություն ես, կամ պայքարում ես իշխանություն պահելու համար, կամ իշխանություն գցելու համար։ Այդպիսի բան չի կարելի։ Ոչ, ես ասի քաղաքական երանգ մեջ կա, բայց սա վեր կուսակցական մի հատ մարմին է, որը փորձում է կուսակցություններին համախմբել որոշակի գաղափարների շուրջ։ Բայց եկեք, ես չեմ եկել ձեր հետ խոսելու, այստեղ եմ ուշ մարդիկ։ Շատ հետաքրքրում է Վերնատան մասին, որովհետև տեղեկատվությունը քիչ է Վերնատան մասին, այսինքն նոր ստեղծող կառույցը, մարդկանց հետաքրքրում է ֆինանսական հոսքերը։ Ես նոր ասեցի, անձիկ, մի քանի անուն, հա, Միքայել Մինասյան, Ռոբերտ Քոչարյան, Վիկտոր Սողոմոնյան, գումար փոխանցել են թե ոչ այդ մարդիկ։ Ոչ, հատկապես իրենք էլ անդամ են, չէ՞, Վիկտոր Սողոմոնյանը եւ Վիկտոր Սողոմոնյանը, Վիկտոր Սողոմոնյանը մասնակցել է, ես չեմ կարող ասել ճիշտ ասած, որտեղ այնտեղ ճնորհավորությունները գնում։ Սովորաբար այն մարդիկ, որոնք որ ակտիվ մասնակցում են, իրանց ֆինանսական միջոցները անձնական տրամադրում են։ Եղավ, եկեք սրանով, բայց գիտեք ինչ, հետաքրքիր է, մի րոպե սպասեք։ Սողոմոնյանին հրավիրել եք այսօր այստեղ, նրան չտեսանք, սա ինչի հետ է պայմանավորվում, չնայած այստեղ նաև անվտանգության հետ կապված հարցեր քննարկվեցին, Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցը եւս քննարկվեց։ Ես չեմ ասում, Սերյան Օհանյանին հետ պայմանավորվել են, իրան հրավիրա տոմս չեր ասել, առավոտյան ինքը պիտի գար վերցներ, ինչու չի ներկա չի եղել, չեմ իմանում։ Կզանգեմ դիվան։ Պարոն Մանուկյան, ուժերից հնարավոր համարում եք այս աշխումբի անդամ։ Ես նույնիսկ մեր աշխատողներին խնդրել եմ, որ ուղարկեն հրավեր ազգային ժողով իմ քայլին եւ Լուսավոր Հայաստանին։ Ես չեմ իմանում, դի հետո հետ արվել իրանք ստացել են թե՞ք։ Պարոն Մանուկյան, ֆինանսավորումը ցանկը հրապարակեք։
ինձ այնքան զարմացնում ամեր բանը։ Փապացիկության սկզբունքը որն է։ Սա այս ակումբը, վճարումները կատարվում են պաշտոնապես, բանկում գրանցվում է, ով է փոխանցել, գնացենք բանկերից իմացեք, գնացենք բանկերից իմացեք։ Պարոն ներկայացուցիչներին, հետևաբար դուք ձեր ելույթի մեջ խոսեցիք, կներեք, դուք ձեր ելույթի մեջ խոսեցիք, որ 2018-ին Հայաստանը փորձարվեց դուրս բերելու այն համակարգից, որը կար, այսինքն այդ համակարգը ոչ դրական բնորոշեցիք, հիմա դուք այդ իշխանության ներկայացուցիչների հետ միասին նախկին իշխանության նստած եք մեկ սեղանի շուրջ, դուք Հայաստանը բաժանում եք երկու մասի, հա, նախկին, մի րոպե կներեք, նախկին, չէ, ես ասեցի, որ նախկին իշխանությունների օրոք, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, եղել են շեղումներ, և ժողովրդի մոտ անվստահություն է առաջացել, որ պետությունը Իրանն է, թե ոչ։ Բայց դա չի նշանակում, որ այդ մարդիկ հանցագործ են և այդ մարդկանց հետ դու պիտի չնստես նույն սեղանին կամ չքննարկես հարցերը։ Ես այնուամենայնիվ հաջողվեց, Հայաստանում հաջողվեց ստեղծել սև ու սպիտակ։ Ու ես շատ ցավում եմ, որ դուք մամուլի ներկայացուցիչներ եք, երիտասարդ եք ու Հայաստանը տեսնում եք սև ու սպիտակ, ես չեմ տեսնում սև ու սպիտակ։